Արմլուրը տեղեկացավ, որ Մաքսային պետական կոմիտեի նախկին նախագահ Արմեն Ավետիսյանի ընտանիքին պատկանած, սակայն պետության սեփականությունը դարձած Գորդոնփելիս հյուրանոցի վաճառքի գինը 2.2 միլիոն դոլարով նվազել է։ Նշենք, որ Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքում գտնվող հյուրանոցի շենքը պետությանը նվիրել էր Արմեն Ավետիսյանը դեռ 2019 թվականի սեպտեմբերին, սակայն մինչ այս կայացել է 6 աճուրդ և այդպես էլ չի վաճառվել գույքը, քանի որ գնորդ չի հայտնվել։ Ընդ որում կառավարությունը հյուրանոցը նվեր ընդունելուց 2 ամիս անց 2019 թվականի նոյեմբերին արդեն այն աճուրդի էր հանել 7 միլիարդ 526 միլիոն դրամով։ Հաջորդ հիվ կազմակերպված 5 աճուրդները տեղի ունեցել 2020 թվականին, բայց այդպես էլ գնորդ չի հայտնվել։ Արդյունքում հյուրանոցի մեկնարկային գինը 7.526 միլիարդ դրամից նվազել է և դարձել է 6 միլիարդ 452 միլիոն 996 հազար դրամ։ Հավելենք, որ կորոնավիրուսի բռնկման ժամանակ հյուրանոցում բնակվել են մեկուսացված անձինք, ինչ 2020 թվականի պատերազմից հետո այժմ այնտեղ են բնակվում տեղահանված արցախցի ընտանիքներ։